11 միլիոն դոլարի ներդրում 50 նոր աշխատատեղ Երևանում շահագործման է հանձնվել Holiday Inn Express հյուրանոցը, բացումը Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի մասնակցությամբ։ Պարզ և խելացի սահմանափակ ծառայություններով և IHG 4-րդ սերնդի դիզայնով կառուցված հյուրանոց է Holiday Inn Express-ը։ Այն ակտուալ է նրանց համար, ովքեր գնահատում են իրենց ժամանակը, միջոցները։ Հյուրանոցն ունի 130 սենյակ, հանդիպումների սրահ։ Holiday Inn Express-ը հատկապես հարմար է բիզնես ճանապարհորդների համար։ Հյուրանոցի սեփականատեր գործարար Ղուկաս Գրիգորյանը ոգևորիչ է համարում Նոր Հայաստանում նոր հյուրանոցի բացումը։ Պատրաստ ենք անել մեր երկու քայլը և ունենք արդեն պլան, և ունենք անելու ներդրում մեր հայրենի բողոքում։ Մենք սիրում ենք մեր Հայաստանը։ Սա հերթական ներդրումն է Հայաստանի տուրիզմի և հյուրընկալության ոլորտում։ Տնտեսական զարգացման և ներդրումների նախարարտի Գրան Խաչատրյանն արձանագրում է, որ զբոսաշրջությունը մեր տնտեսության առաջատար ճյուղերից է, զարգանում է, հետևաբար նման հաստատությունների պահանջարկն ավելանում է։ 2018 թվականին 1,600,000 զբոսաշրջիկի այցելել Հայաստան։ Թվականակը շարունակում է աճել, ակնկալում են որ առաջիկա տարիներին զբոսաշրջիկների տարեկան աճը պետք է կազմի առնվազն 7-8%, և դա ոչ միայն ավելացնում է Հայաստանի տնտեսության հետագա աճի ներուժը, այլև բազմաթիվ աշխատատեղեր է ապահովում, հատկապես այն ընտանիքների համար, որոնք փոքր բիզնեսներով գտնվում են զբոսաշրջային ընդհանուր այդ ոլորտի ծածկույթի ներքո։ Ըստ նախարարի, բիզնես կողմնորոշմամբ հյուրանոցային համալիրը ողջունելի է նաև այն տեսանկյունից, որ կսպասարկի այն հաճախորդներին, որոնք կգան Հայաստան ոչ միայն որպես զբոսաշրջիկ, այլև բիզնես ներդրումներ անելու նպատակով։ Ասմիկ Օհանյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն,